Գյուղացին մեր երկրի ուժն է, որին չի կարելի անուշադրության մատնել։ Այս համոզմամբ է Գագիկ Ծառուկյանը շարունակում հանդիպումները աշխատավոր մարդկանց հետ։ Հերթական ուղղությունը Արագածոտնի մարզն է, գյուղ Հնաբերդ։ Մարդիկ դատարկ խոստումներից հոգնել են, իրական բարեփոխումներ են ցանկանում, կարիք ունեն առաջնորդի, որը երկիրը ոտքի կկանգնեցնի։ Խնդրանքս, պետք է ասես վարչապետ, այս տարածքից էլ կողիդ մարդ կանցնես։ Չի եղե ցավը տանեմ, սաղ անտեսված ենք։ Օրեմ իմացեք, ամենակարևորը, որս էլ եկել եմ ձեր մոտ, նայելով ձեր աչքերի մեջ, ձեր հետ խոսալով, հիմնական իմ նպատակը, ցանկությունը մեկն է, որ իմ ժողովուրդը լավ ապրի, որ երկրին խաղաղություն լինի, տնտեսություն զարգանա, որ մարդը կարողանա գործ ունենա, խնդիրները կարգավորվի, իր տունը պահի։ Հարկավոր է փորձառու մարդ, որը տիրապետում է, հասկանում է, գիտի, մարդու մատից փուշ անի, մարդուն հնարավորություն տա, ու մարդիկ էլ կարողանան աշխատեն, իրենց տունը բարեկեցիկ պահեն։ Խնդրանքն է, որ ասես վարչապետ։ Այդ է ցավը տանեմ։ Կարևորը դուք հնարավորությունը տվեք։ Ես ասեմ, այսօր մեր երկրին պետք է ապագայի վարչապետ, ժողովուրդ, որ կարողանա կազմակերպի, կապեր ունենա, հնարավորություն ստեղծի, որ բոլոր ոլորտների նախարարները փորձառու մարդիկ լինեն, աշխատած մարդիկ։ Ոչ թե պատահական, որ կյանքում չի աշխատել, միանգամից նախարար, միանգամից պատասխանատու։ Պետք է բոլորն զգան, որ այդ մարդը արդյունավետ մարդ է, որը աշխատել է, տիրապետում է, գիտի սկզբունքը, գիտի մոտեցումը։ Մենք իրավունք չունենք փորձադաշտ սարքելու, անփորձ մարդուն դնելու, որ կառավարի, հետո էլ ասեն, գիտես ինչ կա, կներես, մենք էլ ենք սխալվում։ Պատասխանատու մարդը իրավունք չունի սխալվելու։ Համաձայն եք, թե համաձայն չեք։ Համաձայն ենք։ Համաձայն։ Ոնց եք։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Դուք ոնց եք։ Ոչինչ, կան, լավ երթանք։ Լավ ա լինի։ Ծառուկյանի մարզային հանդիպումները կարծես ժողովրդական ասուլիսներ լինեն, որտեղ մարդիկ առանց ձևականության պարզ ու շիտակ խոսում են կուտակված խնդիրների մասին, կիսվում առօրյա հոգսերով։ Խնդիրները ամենուր գրեթե նույնն են, կառավարությունը բոլոր ոլորտներում է ձախողել։ Բացթողումներ ունենք, ժողովուրդ, բոլոր ոլորտի հետ կապված։ 1000 գյուղ ունենք, 930 գյուղ, որտեղ էլ գնանք, այդ խնդիրը, պրոբլեմը նույնն է։ Վարկերը կա, խնդիրներ կա այդ մեխանիզացիայի, ճանապարհի, դպրոցի, սերմի, սառնարանի, որ ընդունում հանձնում լինի։ Դրանք բոլորը լուծումներ ունեն, ժողովուրդ ջան։ Աշխարհում մեկ, ես ասեմ, գյուղացու համար վարկը 20-25% գոյություն չունի, թող սա Եվրոպան նայեն, 0% է։ Դեռ դոտացիա են տալիս։ Այսօր ձեր հողի չափով պետք է գյուղնախարարությունը խեն փակե, որ գյուղերը ավիրվեն, դատարկվեն, եղբայր ջան։ Նմարի արև չունի։ Արև էլ կլինի, ամեն ինչ էլ կլինի։ Քիչ արև տեսնող այս գյուղի բնակիչները մտահոգ են, անասնապահությունը անկում է ապրել, խոշոր եղջերավորների քանակը նվազել է, գումար վաստակելն ու ընտանիք պահելը ավելի է դժվարացել։ Մենք 3 ամիս տեղ համար չենք տեսնում։ Այո։ Տեսնես, չես մի հատ։ Այո, այո, հասկանալի է։ Այստեղ ով է, ում բանի տեղն է։ Մենք անասնապահություն էլ չենք կարա պահել։ Բա այստեղ ինչով եք զբաղվում։ Անասնապահությունը, պարոն Ծառուկյան, ես վերջերս որ գյուղում էի, շատ զարգացած ա եղել։ 3200 խոշոր է։ Հիմա չկա, 100 անասուն։ Հիմա 400 խոշոր է։ Սովետի քարտեզներով էս գյուղի վերևից բանի Շիրակի մարզն է, հենց այն ժամանակ տվել են յայլայիները տվել, այդենց է թողեցին Շիրակի մարզի մեջ։ Եղբայր ջան, հիմա պետք է դիմեք մարզպետարան, որ Մենք անենք դիմե որ։ Բա ինչ են ասում։ Ոչ մեկն է բան տեղ չի տվել։ Դատարկ է տարածքը։ Դատարկ տալիս է եզդիներին ա տալիս։ Փողով տալիս են ինչ։ Ախպեր, եզդիների ցավն էլ տանեմ, այդ անասունա պետք է այդքան, բայց որ անասնապահությունը վերանում է մեր մոտ։ Հաճախակի տրվող բարձր պարգևավճարները վրդովեցրել են վարկերի տակ կքած գյուղացիներին։ Մարդկանց խնդիրները լուծելու փոխարեն պաշտոնյաներն իրենց բարեկեցության մասին են մտածում։ Պարոն Ծառուկյան, ես պետությունից ինչ սպասես, ես որ շոֆեր տրակտորիստից հարկեր հավաքեն, տանեն կտան նախարարներին։ Պարգևատրումը պետք է հավասարաչափ լինի, ոչ թե նախարարը ստանա 8 միլիոն։ Նորից 6 միլիոն էլ պարգևավճար։ Ապրել։ Տվել է նախարարությանը, թող բոլորին իր աշխատանքի չափով տա, կամ 50%-ով տա, 20%-ով տա։ Այսօր ուսուցիչը ստանում է 120 հազար։ Ուսուցիչը համ մանկավարժ է, համ ծնող է, դաստիարակելով առավոտ ցիրիկուն, որ լավ երիտասարդ։ Թող նրանց էլ տա։ Ուսուցիչին տա, սահմանին կայնած զինվորին տա։ Այո, սահմանին տա, համաձայն եմ։ Տարել ես 6 միլիոն աշխատանք ստանում, որ 6 միլիոն պարգևավճար է գնաց, դի Ժողովուրդ ջան, հիմնական խնդիրը ես նորից եմ ասում։ Բոլորը պետք է մասնակցեք, հավաքվեք գյուղով, իրար հետ քննարկեք, որոշեք ում եք ձեր ձայնը տալու։ Վախում եք, բարձրաձայն ասեք։ Հանգիստ, ձեր մեջ ոչ մեկին էլ մի ասեք, բայց պետք է մասնակցեք, ամեն ինչ կորած չի, ամեն ինչ առջևում է։ Հանդիպմանը նաև «Առաջարկ Հայաստանին» ծրագրի երիտասարդական մրցույթի հաղթողներից Սամվել Հունանյանն է մասնակցում։ Եկել է Գագիկ Ծառուկյանին իրենց տուն հրավիրելու։ Շատ շնորհակալ եմ այդ մրցույթի կազմակերպման համար, որտեղ երիտասարդները իսկապես ուզում են երկրի համար ինչ-որ բան փոխեն, բայց կոպիտ ասած ոնց որ հնարավորությունը չի տրվել։ Շնորհակալ եմ այդ հնարավորությունը տալու համար ու սրտանց ուզում եմ հրավիրեմ մեր տուն, վստահ եմ չեք մերժի։ Ուրեմն չեմ մերժի։ Մրցույթի մասնակիցների ծրագրերը հիացրել էին Ծառուկյանին։ Պետությունը, որն ունի նման փայլուն երիտասարդություն, մեծ հաջողություններ է ունենալու։ Քանի որ մեր ապագան, մեր արժանի փոխարինողը երիտասարդությունն է, ասի մի հատ էլ երիտասարդությանը դիմեք, որ կարողանան իրենց առաջարկը ներկայացնել, իրենց խնդիրը, պրոբլեմը որն է։ Ուրեմն առաջին մի 20 օրը ոչ մի առաջարկ չեկավ։ Դե ես իրոք անհանգստացա, ասի լավ, էս մեր երիտասարդությանը չի հետաքրքրում ոչ պետությունը, ոչ երկիրը։ Հետո պատահական Հադիսարում մի ուսանողի ինձ հարց է տալի։ Ասում է, այդ որ մրցույթը կազմակերպել եք ուսանող երիտասարդ, արդարացիա լինելու։ Ասեմ, իհարկե, աղջիկան, արդարացիա լինելու, ես էլ հետևել եմ։ Դրանից մի շաբաթ հետո 4-ից 500 առաջարկ եկավ։ Նայել եմ, կարդացել եմ, իրոք տպավորված եմ եղել։ Շատ գրագետ, հոյակապ, պատրաստված, խելացի երիտասարդություն ենք։ Ամենակարևորը երիտասարդությունը պիտի չկոտրվի, չհիասթափվի, որ իմանա կա արդարություն, հաղթում է ուժեղը, հաղթում է խելացին, հաղթում է բանիմացը։ Հնաբերդը մարզադպրոց չունի, այնինչ երիտասարդները հետաքրքրված են սպորտով։ Օլիմպիական կոմիտեի նախագահ եք։ Այո։ Սպորտի մարդ եք։ Այո։ Ամեն ինչ անում եք սպորտի համար։ Այո։ Այս ամբողջ տարածաշրջանում, այո, ասենք Հնաբերդում մի հատ սպորտ դպրոց մի հատ չունենք, մի հատ շինություն չունենք։ Այո։ Հա, հիմա այսքան երեխա կան։ Այս երեխեքի մեջը եւ Ամոյան կա, եւ Ալեքսյան կա, այո։ Եվ ամեն ինչ կան։ Ապրես։ Հիմա այս երեխեքին մի հատ սպորտ դպրոց ա պետք։ Մեղք են, երեխեք են, զարգանան թող, որպես կոմիտեի սպորտի բանի նախագահ օլիմպիական, միջամտեք, անցնեք խորհրդարանում, Հնաբերդում կառուցեք, այդ հարցը բարձրացնեք։ Ուրեմն ես ձեր բոլորի խոսք եմ տալի, լսեք ուշադիր։ Ասես խորհրդարանում, ես կեմ վարչապետ անցնի։ Մեր բոլորի ուզածը, որ մեր բոլոր երեխաները փողոցից կտրվեն, պարապեն, կա առողջ սերունդ, կա ապագա, չկա առողջ սերունդ, չկա ապագա։ Այո, բոլոր գյուղերում պետք է դպրոց լինի, պարտադիր։ Այսօր ամենակարևոր խնդիրը թմրամոլության դեմ պայքարն է։ Փողոցում նստած պատի տակ երեխա է, մանավանդ երիտասարդների մոտ, դա ոնց որ չհասկանալով կարող է մի հատ փորձի, իսկ դա չարիք է, դա բոլորիս խնդիրն է։ Ներկաներից մեկը Գագիկ Ծառուկյանի հետ անկեղծ զրույցում հիշում է իրեն ցուցաբերած աջակցության մասին։ Պարոն Ծառուկյան, ձեր խոսքը միշտ գործ էր, չգիտեմ, դուք հիշեցիք, թե չհիշեցիք։ Այո։ Ես 15 տարի առաջ եղբորս համար, որ եկա ձեր կաբինետում մենք նստանք խոսացինք, ասեց մի հարցից կեսը տա եղբորս, 100,000 դոլար փող էր պետք։ Այո։ Ասի տղա ջան, գնա Մոսկվա խոսա, գումարը պատրաստ է։ Մենք ձեզանից շատ գոհ շնորհակալ ենք, ձեր խոսքը միշտ գործ է, դու միշտ էլ ժողովրդական մարդ ես եղել, ժողովրդի մասին մտածող մարդ ես եղել։ Ես ձեզնից մեկն եմ։ Կարևորը փողի չափսը չի, կարևորը մարդու հարգանքն է, որ մարդ կարողանա ձեռ մեկնի, մի բանով օգտակար։ Մարդ չկա, որ դիմաց ելնի չօգնի։ 7 հատ եկեղեցի եք կառուցել, չէ՞։ 8 հատ։ 8 հատ։ Այո։ Ես 8-րդը մեր ենք, եղել էլ 9 են թողել։ Ուրեմն ես ձեզ ասեմ, 8 հատ կառուցել եմ, 21 հատ, Մեր գյուղ չկա։ 21 հատ վերակառուցել եմ եւ մոտարապես 50 հատ խաչքար տեղադրել եմ այն բնակավայրերում, որ գոնե աղոթատեղ լինի։ Այսօր կառուցում եմ Հիսուս Քրիստոսի արձանը, որ ամենահզորն է լինելու Աստծու կամոք, ոնց որ իր մատը մեջն է, ամեն ինչի ամենաճող, երբ որ կցանկանաք, խնդրեմ, համեցեք, մի քար էլ դուք կդնեք։ Գյուղացիները բոլորն էլ սիրում են պարոն Ծառուկյանին եւ բոլորն էլ պարոն Ծառուկյանի կողմն են։ Ժողովուրդ ջան, եթե հարցեր չկա, ցուրտ ա, ժողովուրդը չմրսեն։ Ձեր ցավը տանեմ։ Ակցակ, էլի մրսեն։ Ակցակ։ Ծառուկյան, առողջություն, հաջողություն։ Միշտ Հաջող, հաջող։ Էլի մի հատ ծափ։ Դե մի հատ ծափ։ Դե բարև։ Դե գնացիք, ստեցու դե։ Գյուղացիներին հրաժեշտ տալուց հետո Գագիկ Ծառուկյանը հյուրընկալվում է Հունանյանների ընտանիքում։ Շատ շնորհակալ եմ հյուրասիրության համար։ Հայ ժողովրդին Աստված տվել է հյուրասիրությունը։ Աղ ու հացը դնել, հյուրասիրել, դե ցավը տանեն։ Թող միշտ լի լինի, միշտ ճոխ լինի, Աստծո ձեռն էլ թող մեր ժողովրդի գլխին լինի։ Եթե ձեր պես մարդիկ Աստծո տուն չկառուցեին, ժամանակի ընթացքում այդ եկեղեցիներն էլ էր քանդվելու։ Մեր հավատքը վերանալու էր։ Մեր հավատք պահողները ձեր նման մարդիկն են։ Դա մեծ բան է։ Աստծո ձեռը թող քո ընտանիքի գլխին լինի։ Միշտ ուրախ։ Բայց էլ քո Արսենիկին կհրավիրես։ Ընտրյալ ունես, թե չունես։ Հե, ունես։ Ոնց որ ունի, պապայից հալածես։ Արագածոտն այցի ընթացքում Գագիկ Ծառուկյանին գյումրեցի կին է մոտենում։ Ինչ է պատահել։ Ոչ մի բան, կարող է ձեզ փաթաթվել։ Իհարկե։ Այցելության հաջորդ վայրը եզդիաբնակ Ռիադ Հազան է։ Գյուղի տաճարի մոտ հավաքված մարդիկ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարին մեծ պատվով են ընդունում։ Եզդի ժողովրդի համար Գագիկ Ծառուկյանը հարազատ մարդ է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հայ եւ եզդի ժողովուրդների բարեկամությունն ու եղբայրական ամուր կապը դարերի պատմություն ունի։ Այն հիմնված է փոխադարձ հարգանքի եւ վստահության վրա, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Պատահական չէ, որ ծանր օրերին եզդի ժողովուրդը միշտ եղել է Հայաստանի ու Արցախի կողքին։ Դար բարի, ոտդ խերով։ Ես ի սրտե ձեզ ուզում եմ ողջունել, շնորհակալ եմ այս ջերմ ընդունելության համար։ Միշտ եզդի ժողովրդին ես հարգել եմ, հարգում եմ։ Ու հարգված ես, ու հարգված ես հարգվել ես։ Իմ հարևանները կան 20-25 ընտանիք եզդիներ, որոնց հետ մենք կապի մեջ ենք, կարգին մարդիկ եք, նամուսով, թասիբով, պինդ, ու բացի դա ես միշտ ասել եմ, ամեն առավոտ, եթե եզդու դեմքը տեսնես, քո գործերը լրիվ լավ, դա հաջողության նշան է։ Իրոք իմ կյանքից եմ ասում։ 8 տարի առաջ, պարոն Ծառուկյան, դուք եկաք այս երեխուն բարձրիկ փոքր է, ասի, շեխի երեխուն բարձր եմ խեր է, Ավագյազում կայնած է, այս երեխին է։ Բարի ձեզ, պարոն Ծառուկյան, ուրախ ենք դուք ժամանել Ռիադ Հազա գյուղին։ Շնորհակալ եմ։ Պարոն Ծառուկյան, դուք շատ բարով եք եկել, մենք շատ ուրախ ենք ձեր այցելու համար, ձեր գալու համար, որովհետև դուք շատ հոյակապ անձնավոր եք, դուք հավատացյալ մարդ եք, դուք սրբեր եք կառուցում, եկեղեցի եք կառուցում, բարեգործ եք, ժողովրդի կողքին եք կայնած, միշտ ժողովրդին դուք բարձրացնում եք վերև։ Մենք էլ միշտ ձեր կողքին կայնենք, ուզում ենք, որ վարչապետը դուք լինեք, պարոն Ծառուկյան։ Ձեր ցավը տանեմ ես։ Եզդի ժողովուրդը նույն մեր հայ ժողովրդի հետ իրար հետ նույն տեղում մեծացած, իրար կողք կողքի կայնած, պատերազմին մասնակից, միշտ որպես եղբայր։ Բոլորիս նպատակը մեկն է, որ բոլորն էլ լավ ապրեն, որ խաղաղություն լինի, զարգանա, մարդկանց դեմքին ժպիտ լինի։ Երկու ժողովուրդ ենք, բայց խնդիրները նույնն են։ Ազգային փոքրամասնության անդամները կիսում են նույն դժվարությունները։ Աշխարհում մեկ լավ հայեր էլ ունենք, լավ եզդիներ էլ ունենք, պատրաստված, գրագետ, մեծամասնությունը թողի երկրից գնացել է, ուրիշ երկրում են աշխատում, պետք է հրավիրենք, պետք է բերենք, պետք է խնդրենք, զարգացնենք։ Կա խնդիրներ, որ պետք է փոխվի, կա օրենքներ փոխվի, մարդկանց հոգսը թեթևացվի, մարդկանց վիճակի մեջ մտնեն։ Անպագորգոր բաներ չեմ ասում, Ժորժ ջան, մարդը իրեն պետք է դնի դիմացինի տեղը։ Ոնց կարելի անել, որ այս բանը ուղղվի, մարդն էլ նայելով, եթե իր մասին մտածում են, հնարավորություն են տալի, ուրեմն տրամադրությունը բարձր, գիտի իր մասին մտածում են։ Անկեղծ ու բաց զրույցի ժամանակ եզդիները բարձրացնում են համայնքի ամենասուր հարցերից մեկը։ Ջրի խնդիրը նոր չէ։ Լուծման ուղղությամբ աշխատանքներ չեն տարվում։ Էդի խմելու ջուր ա, մենք ոռոգման ջուր ենք խմում։ Թող այնց անեն գոնե մի բաժակ մեզ մաքուր ջուր տան։ Արաբական երկրում հատուկ տեխնոլոգիա են մշակել, ծովի ջուրն են սարքում, որ խմելու ջուր ա դառնում։ Մենք բոլոր տեղերը ջրեր ունենք։ Հիմա կարան հենա նայի ձնալքը հավաքել, ընդ ջրամբար սարքել, ֆիլտրացիա դնեն, մեծ ամբար կառուցեն, ամբողջ ասեն քանի բնակիչը խմելու համար կարող են ապահովել։ Դիմեք մարզպետին, որ մենք այս ժողովուրդը, որ այս երկրում բնակվում ենք միասնական, 20 տարի ջուր չունենք։ Որ մարզպետ ունենայ, այնա երեսը կտենայ։ Չենք տեսել։ Քանի գյուղ կա, որ ջուր չունի։ Ես չգիտեմ, այնա գիտեմ, 5-6 գյուղ կա այդպես։ Բայց ամեն գյուղում մի 200 մարդ մնում է։ Մնում է, մնում է։ 1000 հոգի որ գնան կառավարություն, դիմեն, ասեն մենք ջուր չունենք, մեր ջրի հարցը կարգավորեք։ 1-2 անպայման կլուծեն։ Եզդիները նաև սպորտային հաջողություններն են ներկայացնում։ Քիք բռնցքամարտիկ Թամաս Աթաշյանի բազմաթիվ մրցանակները ոգևորում են ու հպարտանալու տեղ եք տալիս։ Երեխեք այսքան գոտի կարան վերցնել։ Այո։ Մոլադեց, հալալատես։ Շնորհավորում եմ ձեզ, որ միշտ կարողանաք մեր ազգի պատիվը բարձրացնել։ Էս սոխ տունն է։ Գնացել եմ Թուրքիա, երկու թուր մարզիկի նոկաուտով հաղթել եմ։ Անտալիա քաղաքում։ Էլ իմն ա։ Ցավը տանեմ ես, չեմպիոն, հալալատես։ Մերսի շատ։ Շնորհավորում եմ, ապրես։ Մերսի։ Պարոն Ծառուկյան, ես էլ մեծ տղես է ձեր համար անակնկալը պատրաստել, ձեր նկարն ա իրա դեռ եկե նկարիչ ա գնում։ Իսկ դու ես նկարել։ Հալալա, մալադեց։ Ապրես։ Տաղանդավոր տղերք ունես, ապրես։ Ուրախ ենք, հաճելի ա։ Նայ, մյուս անգամ որ մրցման գնաս, հենց գոտի վերցրեց մեդալ, ուղիղ գալիս ես իմ մոտ։ Գագիկ Ծառուկյանը նաև եզդիների սրբավայր է այցելում։ Թող ձեզ շիխուբեկ քշում է սուրբը, թող ձեզ պահպանի, ցավը տանեմ։ Ողջույն եք, պահպանի, ես ձեզ պահպանի։ Ձեր բարիքները։ Զրույցը ավելի է ջերմանում սեղանի շուրջ, երկու ժողովուրդների հավատի ու վստահության մասին են խոսակցությունները։ Ուզում եմ խմեմ եզդի ժողովրդի համար, շեխերի գլխավորությամբ։ Այ եզդի ժողովուրդը արդեն 100 տարի իրար հետ ապրելով մի ազգ ենք դառել։ Ամեն մեկը իր ադաթով, իր ավանդույթով, ով անցյալ չունի, ներկա չի կարող ունենալ, ձեր ցավը տանեմ։ Ցանկացած բնագավառում եզդի ժողովուրդը իր ձեռագիրը ունի։ Արվեստում էլ ունի, իրավաբանական ոլորտում էլ ունի, գործարար աշխարհում էլ ունի, կարևորը վերաբերմունքն է, ջերմությունը։ Աստված թող պահպան լինի։ Ես էլ ձեր բարեկամը, ձեր Ծառուկյանը, ցանկացած հարցով պատրաստ եմ։ Իմ հնարության սահմանում ես էլ օգտակար լինեմ, այդ հարգանքն ու վերաբերմունքը պահեմ, պահպանեմ։ Մենք էլ շատ ուրախ ենք, որ այսօր այցելել եք մեր սրբավայր, մեր եզդիական գյուղ, Աստված ձեր պահպան։ Ինձ կներեք, սպասում Մի բաժակ, մի բաժակ խմեմ, ես մի բաժակ խմենք ձեր ցավը տանեմ։ Ես շեխերից պրծնել չկա։ Եզդիները եւս հետաքրքրված են Հայաստանում կառուցվող Փրկչի ամենաբարձր արձանով։ Իրենք էլ ցանկանում են այս հզոր նախագծի մի մասնիկը դառնալ։ Հատիս լեռը բարձրանալու ցանկություն են հայտնում։ Պարոն Ծառուկյան, շատ բարով եք եկել, ցավը տանեմ։ Մենք շատ ուրախ ենք ձեր այցելու համար, մեր կողքն եք, մենք ձեր կողքն ենք, դուք հավատացյալ մարդ եք, ձեր ցավը տանեմ, ողջ ելեք, առողջ ելեք, միշտ ուժեղ ելեք։ Այս բաժակը խմեմ սրբավայրի դեմը, մեր պարոն Ծառուկյանի կենացը։ Շատ շնորհակալ եմ, զգացված եմ։ Մյուս հանդիպումը լինելու է Հիսուսի արձանի շինարարության, որ շեխերի գլխավորությամբ։ Ձեր ցավը տանեմ, հանդիպեք, կազմակերպեմ, ընդ կլնեմ, միասին կբարձրանանք վերև, քար կդնենք, մի կտոր էլ հաց իրար հետ կկիսենք, այդ բոլորը ցավը տանեմ։ Ես կնշեմ։ Նայեք։ Շատ ուրախ ենք, որ պարոն Ծառուկյանը այցելեց մեր տաճարը, միշտ հայերի հետ ոնց որ ախպեր եղել ենք, ոնց որ մի ընտանիք ենք եղել, ինքը Աստծու մարդ է։ Այսօր ինքն էլ մեր հանդեպ շատ ջերմ է։ Իսկապես մենք պարոն Ծառուկյանին հարգում ենք իր վերաբերմունքի համար, իր մարդկության համար։ Ուրախ ենք ու շնորհակալ ենք, որ ինքը մեզ հարգեց, եկավ մեր մեջ, իր հետ հաց ենք ուտում, իր հետ ջուր ենք խմում, իր հետ մատաղ ենք նստում։ Իր վեճը չի վարչապետություն։ Իրան վեճ է մարդկություն, շնորհք ու հարգանք ու պատիվ։ Հաջորդ կանգառը Արագածն է։ Գյուղի բնակիչներին «Առաջարկ Հայաստանին» ծրագիրը կազմելու մասին է պատմում Գագիկ Ծառուկյանը։ Առաջարկները եկել են ժողովրդից, դրանք ամբողջացրել են մասնագետները։ Հետո լսում է մարդկանց խնդիրները։ Ինչ հարցեր ունեք, որ ուզում եք տաք։ Առաջին հերթին, պարոն Ծառուկյան, մեզ անհրաժեշտ է գյուղատնտեսական պարարտանյութերը, որ գյուղացիները ուզում են ցանեն, չկա, չեն կարող, թանկ ճարեն։ Ես ձեզնից մեկը իրար հետ ընկերական նայելով ձեր աչքերի մեջ խոսամ։ Եթե մարդ մտածի իր պետության մասին, կարա գյուղնախարարությունը փակի։ Ասենք 470,000 հեկտար ունենք, 930 գյուղ ունենք։ Սաղ երիտասարդություն թողում գնում են, հա, այն մեծերն էլ իրենց ծննդավայրն մնում են, վերջը ով ա գալու մշակի։ Դրա համար գյուղնախարարությունը առաջ հերթին պետք է բացվի։ Այնպիսի նախարար պետք է լինի, որ տիրապետի, որ կարողանա հիմնական խնդիրները ապահովի մարդկանց։ Մարդը ինչ ա ուզում՝ մեխանիզացիա, սիլիտրա, սերմ, սալյարկա, մեկ էլ որ կարողանա, ախպեջան, իրա բերքը ընդունեն։ Ուրիշ բան չի ուզում այդ մարդը։ Այդ քանի կետը պետք է կատարվի։ Այսօր պետք է ճիշտ կառավարեն, համ այդքան թանկություն չլինի, որ կարողանան մարդիկ նորմալ ձևով կազմակերպեն, մնացածն էլ պահեստավորեն, արտանեն Ռուսաստան, մեկ էլ արաբական երկիր։ Գյուղացին միայնակ է իր բազմաթիվ պրոբլեմների հետ, հույսը մարում է, գյուղը դատարկվում։ Գյուղացուն վարկերը պետք է տրվի 0%, ժողովուրդ ջան, որ մարդը գարնանը իր հողի չափսով 5 հեկտարա, 2 հեկտարա վերցնի, իրա ցանքսը կատարի, տոկոս չվե գալի բանկից։ Աշնանն էլ իր բերքը ծախի, բանկը այդ գումարը փակի առանց տոկոս, այն շահույթ էլ ինքը իրա տունը պահի։ Սա է մոտեցումը։ Իսկ եթե գյուղացուն ուզում են տոկոս տան, ավելորդ աշխատանք ա ուզում կատարել, պետք է լինի 2%, որ գյուղը զարգանա, բարիք ստեղծի այդ մարդը։ Դրա համար պետք է լավ կառավարություն, որ նշանակվի ճիշտ մարդ, ճիշտ տեղում կառավարությունն էլ գյուղական համայնքներին օգնի, որ գյուղացին ոտի կանգնի, քաղաքը պահի։ Մեր Ծառուկյանի ասածը դա է, ժողովուրդ ջան, դրա ծափերով ողջունեք, ոտով շրջեք մեր լավ։ Ուզում եք դու դառնաք մեր երկրի վարչապետը, որովհետև դուք այդ ստուգուց այդ ամեն ինչը մեծացել եք, ամեն ինչը տեսել եք ձեր աչքով, ստեղ լուբոյ գյուղացին էլ ուզում է ձեր նման հզոր մարդ կային իր մեջքին, որ այս երկիրը մի բան լինի։ Ձեր ցավը տամ։ Ոչ թե 22-23 տարեկան դառնա մարզպետ, չիմանա գյուղի խնդիրը որն է։ Բոլորը պետք է իմանան, ինչը սկիզբ ունի, նա վերջ ունի, պապեկան մարզպետ չի լինելու։ Պետք է նա դրանից հետո արած ունենա, որ ժողովրդի մեջ քայլի, հարսանիք են հրավիրելու, կնունք է, որ նա չխուսափի, այլ կա հպարտ նստի։ Հայաստանը նախ պետք է հեռու պահել արտաքին վտանգներից, շարունակական զիջումները խաղաղություն չեն բերի։ Ես 20 թվականի հունիսի 5-ին հայտարարել եմ, տեղյակ եք, տեղյակ չեք, որ ասեցի, այս իշխանությունը պետք է փոխվի, ամբողջ երիտասարդների հավաքածու է։ 4 ամիս հետո պատերազմ է լինելու։ Լսել եք, թե չեք լսել։ Լսել եք, սա լսել են։ Ասել են, մենք պետք է էս չի լինի, 4 ամիս հետո մենք զոհեր ենք տալու, Արցախն ենք կորցնելու, մի 6 ամիս, 8 ամիս հետո շրջափակում ա լինելու, սով ա լինելու, Արցախը հանձնել ենք, ասել եմ։ Ոչ մեկը չլսեց, ոչ դուք, ոչ ընդդիմության, որը ասենք քաղաքական գործիչ, ոչ էլ իշխանությունը, բայց կապ կա, վերլուծություն կա։ Եթե այս անգամ էլ ինձ չլսեցին, մի տարի, 2 տարի հետո մեր երկիրը նույն Արցախի ճակատագրին արժանանալու։ 300,000 ադրբեջանցի ախպեր բերենք ստե տուն տանք։ 300,000-ը եկան, ախպեր ջան, տեղում հարց լինի, 100-200 հազարը միանգամից ելնելու են ոտի։ Մենք մեր ժողովուրդը բնակվելու տեղ չկա, ձեր ցավը տանեմ։ Ո՞նց ենք բերեմ տան։ Խի մեր ժողովուրդը սաղ տները թողած, դռները փակած, չեն կարող գնան այնտե, նրանք պետք է գան ստե տուն սարքենք, որ մեր երկրում ապրեն, ասեմ, ո՞նց եք դուք հասկանում։ Թույլ չենք տալու, Ծառուկյան ջան։ Տես բան չի կարող լինել։ Տես բան չի կարող Անուշադիր լինեք, լինելու է։ Լսեք Ծառուկյանին։ Կառավարությանը մենք ճամփու տնենք, այդ տես բան չի Ձեր ցավը տանեմ, այսօր կախված է ժողովուրդը ճիշտ ընտրություն կատարի իր երեխայի, իր ապագայի համար, բոլորը կախված է ձեզնից։ Արագածում եւս Գագիկ Ծառուկյանը խոսում է թշնամանքին վերջ տալու մասին, պետք է գնալ ազգային հաշտության ճանապարհով։ Մենք պետք է միասնական լինենք։ Իրար հետ պետք է չվիճեք, բացատրի, կարա կանեք, ասա, գանք քեզ ընտրենք սաղս։ Այսօր ժողովուրդ ջան, բոլորը ձեր ձեռքում է։ Ես նորից եմ ասում, իրար հետ մի թշնամացեք, ով որ կուսակցությունից է, սաղ էլ հայ են։ Պրոստ իրար հետ քաղցր, հիմա եթե Արմենն ասում է, կարամ ես 100 կիլո բարձրացնեմ, որ գնում է մրցման։ Կարենն ասում է, չէ, ես 170 կբարձրացնեմ։ Արմենը տղես է, ինքն էլ իր հետ հարաբերություն չունեմ։ Ես պարտավոր եմ իրան ուղարկելու, որ մենք հաջողություն, հաղթանակ ունենանք, եղբայր ջան։ Աշուղ բանահավաք Ժորա Գրիգորյանը հանդիպման է եկել Բարգավաճ Հայաստան կուսակցության նախընտրական բուկլետով։ Դրույթներին արդեն ծանոթ է, քաղաքական ուժին հաջողություն է մաղթում։ Կարդում ես ծրագիր։ Բուկլետը իմ ձեռքին։ Այո, այո։ Մանրամաս։ Այո։ Կարդացել եմ։ Այո։ Բոլորն էլ ինձ դուր է եկել։ Այո։ Ես երեսապաշտություն չեմ անում։ Այո։ Ես շատ վաղուց ձեզ ճանաչում եմ, գիտեմ։ Այո։ Ձեր ով եւ ինչ ինչ ձևի այսօրվա արդյունքին հասնել։ Այո։ Տանջանք, չարչարանք եւ այլ եւ այլ եւ այլ։ Մենք լսեցինք այդքան քեզ, երկու Հիմա ես ուշադիր լսում եմ, եկել եմ ձեզ լսելու։ Ասեք։ Ես կուզեի, որ ասեի իմ այս սրտի խոսքը, ես ձեզ համեմատում եմ մեր հին բարերարների հետ։ Մանթաշովներից սկսած մինչև այսօր ես դասում եմ ձեզ այդ շարքը։ Ձեր բարեգործական գործունեությունը անձնական, ձեր հալալ միջոցից մարդ կա կոպեկը ջեբից ջեբ փոխում է, ֆռսում է, որ չկորցնի, ափսոսում է, որ մեկին ցույց տա։ Բայց դուք ձեր ցանկությամբ, ձեր ուժի կարողության չափով տվել եք ժողովրդին։ Ես կուզեի, որ ձեր կազմակերպությունը մտներ խորհրդարան եւ այս սան չէ վերցրել, որ այս կետերը իրագործեր։ Շատ տպավորված եմ, շատ գրագետ, հիացած, քո ցավը տանեմ։ Մեր ազգում շատ բանիմաց խելացի մարդիկ կան։ Երգի հեղինակն էլ ա, պարոն Ծառուկյան։ Դե ես ասեմ, հիացած եմ, նախադասություններ ասել, շատ տպավորված եմ։ Քանի տարի է պայքարում ենք, խորհրդարան ենք մտել, բացատրելով, ասելով, ներկայացնելով, որ հնարավորություն լինի, որ կարողանանք ծրագիր իրականացնենք։ Կապը կա, հնարավորությունը կա, ծանոթությունը կա, աշխարհի սաղ ազդեցիկ հայերին ճանաչում եմ, սաղ շեխերին ճանաչում եմ, լորդերին ճանաչում եմ, մեծ հարուստներին, սաղ էլ իմ ազգին սիրում, հարգում են, որ անպայման գալիս են ստե հիացած գնում են, որ կարողանանք սարքել, կառուցել, զարգացնել, ծաղկացնել, որ սաղի դեմքին ժպիտ լինի։ Խորհրդարան հասնելով հիմա եթե ես 5% լինի, ես չեմ կարող իմ ծրագիր իրականացնեմ։ Մշակույթի վաստակավոր գործիչը հարազատ գյուղի պատմությունն է ներկայացնում, հերոսական անցյալը։ Ցանկանում է, որ մեր երկիրը սիրողները շատ լինեն։ Հնում վարժեցրած խուշ են թողել ժողովրդի մեջ թագավոր ընտրելու համար։ Այո։ Խուշը ում գլխին կանգնել է։ Այո։ Ընտրան էլ ընտրել։ Այո։ Ընտրան էլ ընտրել են թագավոր։ Ամեն ինչ հերթով է։ Մեզ ինձ են ասում, ձեզ ընտրենք, որ դուք էլ Որ ընտրեք, այսքանից ներկայացեմ եմ ասում, որ ինչ որ ասում եմ, մեկին 10 օր օրի, ամեն օր, ամեն ամիս տարբերությունը նկատելի կլինի։ Գյուղում ուսանողներ շատ կան, բայց նրանց կարիքները մեծ դժվարությամբ են հոգում ծնողները։ Քաղաքական թիմի առաջարկը անվճար կրթությունն է։ Հիմա մեր Ապարան քաղաքից Այո։ նստում են տրանսպորտ, լիքը ուսանողներ, 900 դրամ է։ Այո։ Նույն էս մեր գյուղերից էլ նստում են, էլի 900 դրամ է, աշտարակ իջնում են, նույն 900 դրամն է։ Տուն կա, որ ունի 2-3 ուսանող, իրանց համար դժվար է։ Ձեր հարցի պատասխաններ գիտեմ։ Ես ասեմ, առաջնային կոմունիստների ժամանակ Երևանում եղել է ուսանողական հանրակացարաններ։ Մնալով հանրակացարանում սովորում էին կամ շաբաթ կիրակի գալիս են տուն։ Այսօր դա ոնց որ վերացել է, չկա, որ սա պետք է լինի անպայման։ Վարձը թանկ, կներեք իհարկե, որ ասենք չեն կարողանում մնալ, ամեն ինչը թանկ, այսօր տնից գնում է 2-3 ուսանող, ասենք կարար, ասենք մեր այս գյուղերին էլ լիներ 600 դրամ, թանկացումը չլիներ։ Գագիկ Ծառուկյանը Արագածի ժողովրդի հետ հանդիպումից տպավորված է։ Պատմական հիշողությունն ու հերոսական դրվագներին անդրադարձը կարևոր է համարում։ Շատ տպավորված եմ, հզոր մարդ ունեք։ Ու կարևոր է այսքան գեներալներ, այսքան պատմություն, գեները փոխանցվում են։ Տղեն պետք է հորից 10 քայլ առաջ լինի։ Հիմա այս տարածքի բնակիչները ստեղի նախնիներից պետք է 10 քայլ առաջ լինեք, որտեվ այդ գեները, այդ ամեն ինչը կա։ Շնորհակալ եմ, մինչև նոր հանդիպում։ Պարոն Ծառուկյան, կարամ ձեր հետ նկարվեմ։ Արա ոնց ցավը տանեմ, արի։ Այցի ավարտին հարգանքի տուրք է արցախյան պատերազմի զոհերի հիշատակին։ Հուշարձանի մոտ Գագիկ Ծառուկյանին 44-օրյա պատերազմում որդուն կորցրած ծնող է մոտենում։ Ես ցանկանում եմ, որ դուք լինեք մեր երկրի վարչապետ։ Բայց հողը թող ջուր չդառնա։ Հողը միշտ պայծառ մնա։ Ես համբերություն եմ ցանկանում, եղբայր ջան, բոլորը պարտավոր են հարգելու, գնահատելու, մենք ինչ էլ ասենք, այդ ցավը, վիշտը քո սրտում է, որ դա երբեք չես կարա մոռանաս։ Միայն կարիք կա թեթև ուշադրության, վերաբերմունքի գնահատականի։ Մինչև հիմա ես հեն է, սա ժողովուրդ էլ գիտեն, պոստերից գլուխ չեմ բարձրացնում։ Տղաս, որ բացակայ է, իրան հանկարծակի բացակա ոչ մեկ չեն կարա դնել։ Ես կայնացեմ տղայիս տեղ։ Քեզ համբերություն, եղբայր ջան, քեզ համբերություն։ Զգացված։ Քեզ էլ ցանկանում ենք միշտ հաջողություն լինի։ Շնորհակալ եմ, իրար հետ։ Քեզ համբերություն, եղբայր ջան։ Մարդու պարզությունն ու մարդու էությունը շատ մեծ նշանակություն ունի։ Մեր պես մարդ է, սովորական մարդ։ Զրոյից սկսել է, ասել է այս մինչև այսօրվան։ Ինչ-որ մի լավ բան կա այդ մարդու մեջ, որ այդ լավ արդյունքի հասե, չէ՞։ Մեր ժողովրդի հիմնական, երբ որ մարդուն սկսում են սիրել, հիմնականը այդ մարդու սիրտ, ջիգար, հոգի ասածն է, չէ, որ պետք է դրվի, որ ընկերասիրություն, մարդը տեսնում է մարդկանց բոլորը գալիս են, փաթաթվում են, որևէ սուբորդինացիա, որևէ դիստանցիա չունի մարդ, պարզ հասարակ մարդկանցից։ Այսօր ամեն մարդ իր գործի մեջ է, գործով է հարգում, սիրվում։ Այն Արարատյան դաշտավայրը սաղին, ձեռ մեկնած, սաղին օգնած, սաղն էլ Հայաստանը խոսում, ասում են, որ ամեն մի մարզին ձեռամեկն է։ Մենք էս 1000 տարի պարոն Ծառուկյանի հետ ենք, վստահում ենք։ Մեր հայկական ավանդական տղամարդ տղա է։ Մենք հավատում ենք, որ ինքը իր խոսքի տերն է լինելու, ինչ ասել է անելու է, մենք իրան աջակցում ենք, որ ամեն ինչ լավ լինի հայ ազգի համար։ Իր ասած խոսքը գործ է, աչքը տեսածին է հավատում։ Մեր երիտասարդության սպորտսմեններին տեր է կանգնել, իր ներդրումը աջակցություն եղել է այսօր աշխարհով մեկ մեր հայ ազգի պատիվ պահողները մեր սպորտսմեններն են։ Իր պարզությունը, իր այդ հասարակ ժողովրդի մեջ մտնել ելնելը մեզ համար ինձ էս արժի։ Ինքը ինքան մաքուր մարդ է, որ ինքը առանց որևէ բանի ինչ որ մեր գյուղացի մտնի մեր կողքը դուրս գա։ Այդ բանով մենք Ծառուկյան ազգանունը մեր մոտ մնայուն է։ Ես անձամբ իրանից որպես հայ կին, հայ մայր, իմ ապրած տարիների ընթացքում շնորհակալ եմ իրանից։ Եվ ինչ որ տեղեր կա, որ հպարտանում եմ ես, որովհետև բառի բուն իմաստով մարդ է, տղամարդ է Հայաստանի մեջ։ Երկիրը էս վիճակից շտկելու, հանելու կարող ուժն ինքն է, հզոր մարդն ինքն է, խեղճությանը ոչ ասող մարդն ինքն է։ Արագածոտնի մարզի բնակիչները Գագիկ Ծառուկյանին թեթևացած սրտով են հրաժեշտ տալիս։ Ցանկանում են նորից տեսնել իրենց մարզում։ Նրա ներկայությունը հավատ է տալիս, որ խնդիրները կարող են լուծվել։ Ժորժ ջան, շնորհակալ եմ, ստեցություն ձեզ։